Ողջույն, ես Իննան եմ և այսօր վերջապես ցույց կտամ top 10 իմ ամենասիրելի կայքերը, որտեղից ես պատվիրում եմ դիմադրման պարագաներ, իհարկե Ոնեքսի միջոցով։ Վերջինից ես ամենաշատն եմ օգտվում։ Բյութիհոլիկների կողմից սիրված ամենահայտնի կայք Sephora, որտեղից գնումներ կատարելուց կստանաք լիքը նվերներ։ Beautylish արագ ու սիրուն փաթեթավորմամբ կայք, որտեղից ես ամենաշատը պատվիրում եմ Jeffree Star-ի հավաքածուները։ Եվրոպական կայք, եվրոպական գներով՝ Douglas, Lancôme, Vichy, La Roche-Posay, բոլոր այս բրենդները կարող եք ձեռք բերել այդ կայքից։ Իսկ եթե չգիտես որտեղից պատվիրել ամենատրենդային կոսմետիկան ամենաառաջինը, քեզ հետ կկիսվեմ Cult Beauty կայքով։ Այստեղից հիմնական պատվիրում եմ Huda Beauty-ի հավաքածուները։ Kiko Milano, իտալական ամենասիրելի, որակյալ ու մատչելի բրենդներից։ Օրինակ, այս բրոնզերը շատ եմ սիրում։ Այս գլոսները։ Armani, Dior, Givenchy, Hourglass։ Այս ամենը մի կայքում, այո, Honda Center։ Չենք մոռանում նաև մեր մաշկի մասին ու ընտրում ենք որակյալ խնամքի միջոցներ Care to Beauty կայքից։ Օրինակ, այս լիառի լվացվելու կրեմը, բայց ասեմ ոչ միայն խնամքի միջոցներ, նաև օրինակ ITCC տոնայինս նույնպես այդ կայքից է։ Հետաքրքիր հավաքածուներով ու հաճախակի զեղչերով աշխարհահռչակ կայք Nodino։ Ամենաունիվերսալ կայքը, որտեղից կարող եք գտնել ինչպես դիմահարդարման լյուքս բրենդներ, ինչպիսիք օրինակ MAC-ը իր շրթներկներով կամ Chanel-ի դիմափոշին, այնպես էլ ավելի մատչելի բրենդներ, օրինակ Catrice-ը։ Եվ վերջին հրաշք կայքը Ipsy։ Բաժանորդագրվելով այս կայքում ու ամեն ամիս վճարելով ընդամենը 32 դոլար, ձեզ են ուղարկում 5 full size luxe ասի ապրանքանիշ, որի արժեքը հասնում է մոտավոր 200 դոլարի։ Իսկ որ կայքերը կավելացնեիր դու, գրիր կոմենտներում։